Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Այն Ախուրյանի ձորը, որ 4000 նշանավոր լեյնականցներ է մորթեցին կացնով, կրկնվելու է 10000 12-ից 40 տարեկան կանանցը քշեցին տարան ամենասիրուն լեյնականի Ալեքսանդրապոլի ամենասիրուն կանանց քշեցին տարան իրենց հարեմները, կրկնվելու է, կրկնվելու է։ Ո՞վ է պաշտպանելու Ալեքսանդրապոլը։ Իստում է նույնիսկ նժդեր չի ծնվելու Սյունիք պաշտպանելու համար, չկա, նժդեր չկա, որովհետև այն ժամանակվա հայն ուրիշ էր։ Հասկանում ես, գյուղի գլխին թուրքներ նստել է, Նիկոլ են ընտրել, որովհետև Նիկոլ ասել է, ես չեմ, այդ սարերը տվել, սարերը տված են եղել։ Ալևը հայտարարում է 7-8 միլիարդ դոլար, որտեղից Հայաստանին այդքան զենք զինամթերք, ասում են նախկինները թալանել են, բանակ չեն կառուցել, հիմա էլ անցել են, Ղարաբաղի իշխանություններն են թալանել, բանակ չեն սարքել։ Հասկանում ես, էտապ-էտապ, եւ այդ ամեղ, այդ ամիտ, այդ հիմա ժողովուրդը ուխտիական, ես քայլում եմ սահմանական այդ շրջանով, քայլում եմ, հա-հա, հի-հի, սուրճի ձեռներին, ուրախ, այս ջեիտասար ուսանողները թքած ունեն ոսկեպարի վրա էլ, հա, իրենք իրենց վրա էլ թքած ունեն, սուրճը լինի, լապը լինի, մեքենան լինի, մեզ մեծ խոսելով մանգան, ես թվում է, որ թուրք չի հասնելու այստեղ, սիրուններս, ոսկեպարը առաջի փորձությունն է լինելու, Տաուշը, Տաուշից հետո Հայաստանի տոտալ հանձնումն է սկսվելու։ Արցախը հանձնեցին, ասին ուրիշներն են արել, ռուսն է արել, Ռոբերտ Քոչարյանն է ասել, Սերժն է արել, Լևոն Պետրոսյանն է արել, գցեցին ուրիշի վրա։ Հիմա էլ չեն ասում, հիմա ասում են, չտանք խաղաղություն, չի լինի պատերազմ կլինի, արդեն վախեցնում են, էլ չի կարա ասի ուրիշներն են արել, չէ՞, արդեն ինքը պետք է պատասխան տա։ Այսօր դուք ասում եք, կասի, ես չեմ արել, որ Պետրոսյանն ասում է, մեղավորի մենակ ես եմ մեղավոր։ Կասի, մենակ ես եմ մեղավոր։ Պետրոսյանը ասել բաով։ Պետրոսյանը ասել ամեղասես բաով։ Ես ու զորահրամանատար չեմ, ես վարչապետ եմ, բայց դրանից առաջ հարբած են շիզոֆրենիկ վախիազեսյան տակ ասում են, ոչ ոք չկասկած է, որ լայվ էր մտել իմ հրամանատարական ունակությունների և կարողությունների վրա։ Հետո ասես, ես եմ մեղավոր, ես հրամանատար եմ, ես զորավար եմ, իսկ պատերազմի դեպքում, արտակարգ իրավիճակի դեպքում, գերագույն հրամանատարը վարչապետն է, այսինքն ինքն է պատասխան տալիս ամենի համար։ Հիմա տեսեք, Նիկոլ Փաշյան, դու և քո տիկինը այնքան անբարոյական հայտարարություն եք արել, կրկնելով Ալիևի հայտարարությունը, երբ ասացիք 11000 դասալիք են եղել, չէ՞, Ալիևը ասեց 10000, իրենք ասեցին 11000, կրկնեցին ինքն էլ, այն մյուսն էլ, չէ՞, քանի քրեական գործ է դասալքության համար հարուցվել, ոչ մի, 474 քրեական գործ կհարուցված 20 թվականի 44-օրյա պատերազմի վերաբերյալ, ոչ մեկը դասալքության համար չի հարուցված, պատկերացնում եք, ու պատասխան չեն տալիս իրենք, քաղաքական հայտարարությունը քաղաքական գործի համար կարևոր է, դու քաղաքական գործի չել չեք, դուք ծաղրացու եք ուղղակի, և ամենա սարսափելին այն է, միևնույն է, այս իշխանությունը երկար չի մնալու, այն մարդիկ, ովքեր գնում են Նիկոլ Փաշյանի հետ հանդիպման, հասկանում ես, չեն պատկերացնում ինչ է լինելու իրենց հետ, ժողովրդի ցասումը բարձրանալու է մի օր։ Լսեք, սարսափելի է լինելու։ Այդ քրեական գործերը 800-900 մարդու նկատմամբ, 900 մարդու նկատմամբ, կամ Արտաշես Թումանյանին կանրադառնամ, 900 մարդու նկատմամբ կարգապահական որոշում են կայացրել մեր քննիչներն ու դատախազությունը, որից 800-ը ազգային խնդիրները բարձրացած քաղաքական գործիչների նկատմամբ, հայերի նկատմամբ, 800-ը, որից մեկը ես եմ,
որ ասեմ եւ ժողովուրդ հայոց ոդկի կանի փրկիր հայրենիքը։ Հայրենիքը փրկության կոչի համար իջ դատում է։ Իհարկե չեն կարողանալ դատել։ Որտեղ միջազգային դատարանն է արդարացրելու եւ այն ժամանակ բոլորը պատասխան են տալու ինձ, քեզ, մյուսին։ Արտաշես Թումանյանը ինչ է ասելու իր ժառանգներին։ Արամ ազգան մոռացել եմ հրշեական։ Արամ Մանուկյան դեսպան էր, պատգամավոր էր, չգիտեմ։ Ռուբինյանին, Կարապետ Ռուբինյան, Կարապետ Ռուբինյանի որդուն գիտես ինչ ասեց։ Ասես դու մսխել ես իմ 30 տարվա պայքարն ու կյանքը։ Հա, դու մսխել ես, ասես քո հոր կյանքն ես մսխել։ Արտաշես Թումանյանը մսել է իր սեփական անունը, հեղինակությունն ու իր պայքարն ու կյանքը։ Դե անունը ունենար ոչ մսխեր։ Ուներ, հիմա չունի արդեն։ Հիմա չունի։ Սովորական ծավալ, կոշիկ, լիզով ծավալ։ Դարձավ։ Ինչ տարբերություն է դրանց կոշիկները, թե թուրքի կոշիկ։ Դարձավ այդպիսի, դարձավ այդպիսի։ Պալատական դակոնք։ Գիտես, ես հարգում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր դարձավ այդպիսին եղել։ Իրավիճակ եղավ, միանգամից դրսևորվեց։ Ես ասում եմ, դարձավ, հիմա իրավիճակը իրեն դարձրեց։ Ինքը այդքան թույլ գրեց։ Ինչը, ես ինչ լսեք, Տիկին Թոմասյան, ես թոշակ ստացող մարդ եմ։ Ես ոչինչ այդ պայքարից ես ոչինչ չեմ ստանում, բացի քրեական գործերն ու դատերը։ Բայց ես պայքարում եմ, որովհետև սա իմ երկիրն է։ Ես 4 պատերազմի եմ մասնակցել։ 4 պատերազմի։ 60 տարեկան դիրքերում եմ եղել։ 60 տարեկան ես դիրքերում եմ եղել։ Կռվել եմ ինչքան կարողացել եմ, արդեն այն չեմ, բայց գնացել եմ։ Իմ ներկայությամբ կռվել եմ, դոշ եմ տվել։ Հասկանում եք։ Սա իմ երկինն է, ես զենքս վերցրած կռվել եմ, բայց ասեմ, երկիր, փրկություն է պետք, ժողովուրդ, ոտքի կաննի։ Ամեն ժողովուրդ ինքն է կերտում իր ճակատագիրը։ Ես ասեմ, Հայաստանը այնպիսի մի վիճակում է, որ ունենք իշխանություն, որը ինքն է կազմալուծում, կազմաքանդում ազգի դիմադրությունը։ Ես ասել եմ, Նիկոլ Փաշինյանի 300 կպայականների, 2000 քննիչների եւ դատախազների հետ եւ 23000 ոստիկանների հետ հայ ժողովրդին ոչնչացրեց։ Հայ ժողովուրդ, պետք է վերադառնաս, հետ դառնաս եւ քեզ ոչնչացնողից պահանջես պատասխան։ Այդ պատասխանը միշտ հայ ժողովուրդը պահանջել է իր ճշտամուց։ 705 թվականը վկա։ 15 թվականը վկա։ Շնորհակալություն։